Պատվասած աղետի 30-րդ տարելիցն է, մենք մինչև հիմա էլ խոսում ենք աղետի գոտու մասի, թեպետ հայտարարվել էր, որ աղետի գոտի այլևս չկա, բայց կա իրականում աղետի գոտի, և կա զուտային պատճառով, որ այդ աղետը ծավալվեց, դարձավ հոգու աղետ, դարձավ կամքի աղետ, դարձավ պետականության աղետ, և այդ պատճառով որպես աղետ մնաց մեր երկրում ու մեր կյանքում. Բայց մենք հիշում ենք, որ մեր ժողովուրդը հենց երկրաշարժի օրերին շարունակեց պահել իր ազգային երազանքները, նպատակները, և մարդիկ անգամ իրենց փլատակված քաղաքներից ու գյուղերից զենքը ձեռքին գնացին ռազմաճակատ։ Սա նշանակում է, որ մենք ունենք մեր մեջ այդ զորությունը, այդ ուժը, որ իրականում կարող ենք այսպիսի աղետները և հաղթահարել և վերածնվել։ Եվ մենք վերածնվելու ենք, ու մեր այսքան դիմանալը, տոկալը և այսօր այս պահին նաև լինելը այդ վերածնունդի նախանշանը և սկիզբն է։ Ուրեմն, այնպես ամենք, որ սրանից հետո մենք խոսենք ոչ թե աղետի մասին, ոչ թե աղետի հետևանքները վերացնելու կամ չվերացնելու մասին, այլ խոսենք մեր ձեռքբերումների մասին, այն մեծ մեծ նպատակների մասին, որ մեր առջև դրված են և մենք իրականացնելու ենք։ Մի կամ ուժ եք բոլոր մեզ բոլորիս, մեր կաղանդավոր ժողովրդին, և հնարավոր մեզ շուտ հաղթահարենք այս անցումային վիճակը, հոգևոր, մտավոր և հասկանալի է նաև երկրային, կյանքային առումներով։ Ընդհանուր նկարվենք ժողովուրդ։ Thank you.